Ներկայացնում ենք հունիսի 21-ի կարևոր նորությունների հնգյակը։ ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի համանախագահները հայտարարություն են տարածել նախորդին Վաշինգտոնում Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպումից հետո։ Ափսոսանքով նշելով վերջին կորուստները, համանախագահները կոչ են արել կողմերին անհապաղ քայլեր ձեռնարկել խաղաղությանը եւ արարկայական բանակցությունների համար բարենպաստ մթնոլորտի վերականգնման համար։ Միջնորդները կոչ են արել կողմերին հաստատել հրադադարի ռեժիմն անշեղորեն պահպանելու իրենց պարտավորությունները եւ զերծ մնալ սադրիչ գործողություններից։ Հայաստանի ազգային ժողովն ուրբաթ արտահերտ նիստում առաջին ընթերցման փավանություն է տվել հաշմանդամների սոցիալական պաշտպանության մասին օրնագծի փոփոխություններին, որոնց համաձայն առաջարկվում է ուսման վճարից ազատել այն ուսանողներին, ովքեր ուսման ընթացքում երրորդ կարգի հաշմանդամություն են ստացել։ Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը հերքում է ադրբեջանական կողմի տարածած ապատեղեկատվությունը։ Ադրբեջանական զանգվածային լրատվության միջոցների տարածած հաղորդագրությունն առային, թե իբր հունիսի 20-ին եւ լույս 21-ի գիշերը հայկական առաջապահ ստորաբաժանումները նռնական հետերի կիրառմամբ խախտել են հրադադարի պահպանման ռեժիմը, հերթական ապատեղեկատվություն է, նշվում է տարածած հաղորդագրությունում։ Ոստիկանության զորքերի կազմավորման 27-րդ տարեդարձի արդիվ վարչապետ Նիկոլ Փաշինյանն այցելել է ոստիկանության զորքերի գլխավոր վարչություն։ Այսօր այստեղ ուզում եմ հստակ հայտարարել, որ որևէ մեկի մոտ կասկած չառաջանա, թե Հայաստանի Հանրապետության կառավարությունը երկչոտության որևէ դրսևորում կունենա կամ կամքի որևէ պակաս կունենա Հայաստանի Հանրապետությունում սահմանադրական կարգը, քաղաքացիների իրավունքները, ինքնիշխանությունը, Հայաստանի քաղաքացիների ազատությունը, ժողովրդավարությունը պաշտպանելու գործում։ Մեր կամքը չի սասանվի և մեր ձեռքը չի դողա բոլոր նրանց հետ հարաբերություններում, ովքեր կփորձեն Հայաստանի Հանրապետությունում վերածնել բռնության քարոշչությունը և բռնության գործելակերպը։ Մեր ձեռքը չի դողա, մեր կամքը չի սասանվի, ընդգծել է վարչապետն իր ելույթի ժամանակ։ Քնչական կոմիտեյում քնություն է տարվում Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի կալանավորի փախոստի փորձի հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Գերատեսչության հաղորդումը 2019 թվականի հունիսի 20-ին ժամը 16:25-ին ոստիկանության Մաշտոցի բաժինը ահազանգել Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի աշխատակիցը եւ հայտնել, որ նույն օրը ժամը 10:30-ին քրեակատարողական հիմնարկի կալանավորին տեղափոխել են Սիլիկյան թաղամասում գործող ՍԿՕ սրահ մոր հուղարկավորությանը մասնակցելու համար, որտեղ կալանավորը ժամը 16:00-ին ուրիշին պատկանող Mercedes Magnish ավտոմեքենայով փորձել է փախուստի դիմել։ Այդ ընթացքում նա հարվածել է ՍԿՕ սրահի դարպասին, ապա շարունակելով ընթացքը բախվել ՍԿՕ սրահի մոտ կայանված մեկ այլ Mercedes Magnish ավտոմեքենային եւ կանգ առել։ Ըստ հաղորդման, կալանավորի փախուստը կանխելու համար քրեակատարողական հիմնարկի աշխատակիցները օդում նախազգուշական կրակոցներ են արձակել։ Փաստի արդիվ հարուցվել են քրեական գործեր փախուստի փորձի, տրանսպորտային միջոցին ապօրինի տիրանալու եւ գույքի դիտավորության ոչնչացման հատկանիշներով։ Նախաքննությունը շարունակվում է։